Հարաբերության Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումը բարձրացի։ Օմսկին երիտասարդանագիշները նվաճած են Արարատ լեռան քաղաքը։ Եվրախորհրդային կրնապակվի մեջ կայանալի COP20-ի հարցով բանավեճ անցկացնին Լուազով։ Լիբանանի մեջ հետաքրքրության հետևանքով Գարմին Խաչին 4 բժիշկ է վիրավորված։ Վիրաշ Արամանյան երկու անհետ կորած երեխաները զանգահարած են ասած, որ ողջ են ասփաստ չէ, իմ միակ զավակս գտեք։ Իլամ Ալիևը պետք է պատասխանատվության ենթարկվի ցեղասպանության համար Լուիս Մորենո Օկամպո։ Երեթուկական ազգանականության նացիզմ հայր դեմ իրականացված ցեղասպանության վերապրածները թիմատության շարժման առաջնակից է։ Պինքին սպանության գործը, որը վերադարձված է վճռապետ Թաթարանեն, կշարունակվի 10 հունվար։ Օմսկին խումբը երիտասարդ բնակիչները, որոնց թիվն են տարբեր մասնագիտությունների ներկայացուցիչներ, ինժեներներ և միջև գործարարներ, նվաճած են Արարատ լեռան քաղաքը։ Առաջինները ոտքով 8 կիլոմետր քայլեցին, գիշերեցին, բայց երկնքին տակ 4200 մետր բարձրության վրա արդեն ձյան ամպեր պատած տեսանելիությունը զրոյի էր հասած։ Տեսանելին իհարկե ցնցող են, հատկապես Արարատին, ստվերը աշավը ոչ միայն արգած էր, այլև հնարավորություն ստուգելու խումբի նավրությունը, հաղթահարելու դժվարությունները և ստանալու անմոռանալի տպավորություններ, իրենց տպավորությունները կիսված են աշավին մասնակիցները։ Եվրախորհրդանի պատգամավոր Նատալի Լուազը տեղեկացուցած է, որ նախաձեռնությամբ Եվրախորհրդանը կրնապակվի մեջ կայանալի COP29-ի հարցով բանավեճ անցկացնել։ Մոլորակի պաշտպանությունը իհարկե կարևոր է, սակայն փակ մեջ համաժողովին անցկացումը լուրջ հարցեր առաջացնի, ասաց Լուազը։ Աննշեցուցած է, որ փակ տնտեսությունը գաղված է ածխաչրերեն և այդ երկրի մեր զանգվածաբար կոտնահարվին մարդու իրավունքները։ Լուազին խոսքով փակուն նաև ճշտամական գործողություններ կիրականացնի Ֆրանսիայի թեմ։ Ավելին փակուն լրհաշտությունը չի կնքած Հայաստանի հետ և մեղավոր է 100 000 հայի էթնիկ զտման համար, հավելած է Եվրոպատգամավորը։ ԱՄՆ կոնգրեսական Ֆրենկ Փալոն արմտահոգությունը հայտնած, որ Ադրբեջանի իշխանությունը պատասխանատվության չի ենթարկված իր արարքներու համար։ Անոնց չի կարելի թույլ տալ օգտագործել COP29-ին իրենց հեղինակությունը վերականգնելու համար, համոզմունքի հայտնած Փալոն։ Լիբանանի հարավը գտնվող Սաբրին բնակավայրը իսրայելական հարվածի հետևանքով վիրավորված է շտապօգնության 4 աշխատակից, կհայտնի Լիբանանի Գարմին Խաչը։ Խաղաղապահ ուժերի հետ մեկնումը համաձայնեցնել են ԵՀԿ Գարմին Խաչի շտապօգնության խումբը, ուղևորված է դեպի Սաբրին, որտեղ հարվածը հասցված է տանը, երբ խումբը ժամանած է նշված վայր։ Իսրայելի զինվորականները կրկին հարվածած են ատորին, չնայած հետևանքով տուժած են 4 բժիշկներ, ասված է հայտարարության մեջ։ 2023 թվական 25 սեպտեմբեր Արցախի բենզինի բահեսնին պայթյունին հետևանքով 100-ավոր մարդիկ զոհվեցան, իսկ 22-ի ճակատագիրը կմնա անհայտ։ Պայթյունին ԵՀԿ անհետ կորածնելու թվի մեջ 63-ամյա Միրա Շահրամյանի միակ որդին Արմեն Մովսիսյանն է։ Մայրը վստահ է, որ որդին ողջ է, նշելով, որ ադրբեջանցիները վիրավորները տեղափոխած են Շուշի և Ագնա։ Միրան դիմած է տարբեր կառույցներով, սակայն 1 տարի անց դեռ որևէ տեղեկություն չունի։ Անկպնդել է, որ փաստեր կան, որ ադրբեջանցիները հայ վիրավորները դարած են փուժման։ Ես այլ երեխա չունեմ, կուզեմ զավակս գտնեմ, գսեմ իրան։ Փակվի նախագահ Իլհամ Ալիևը պետք է պատասխանատվության ենթարկվի ցեղասպանության համար, քանի որ հենց այն կգլխավորի պետական ապարատն ու կվերահսկի քաղաքական, ռազմական ու դիվանագիտական ոլորտներու որոշումները։ Անբաց այդ կերպով չի ենթարկված մայգի միջազգային ընդհանրի որոշումները։ Պետք է հետաքննություն սկսել նաև Փակվի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովին և Փակվի պետական սահմանային ծառայության պետ Էլչին Գուլիևի նկատմամբ։ Լուիս Մորենո Օկամպո միջազգային քրեական ընդհանրի նախկին գլխավոր դատախազ։ Միջազգային գիտաժողովը համատեղ կկազմակերպեն հայր ու դեմ իրականացված ցեղասպանության թանգարան, հիմնադրամը, Արևելյան Հայաստանի Հանրապետության մեջ Ֆրանսիայի դեսպանատունը, Հայաստանի մեջ ֆրանսիական ինստիտուտը և ֆրանսիական ՍԱՏԱ-ի թատերախումբը։ Հայտերը ներկայացնեց գիտաժողովին պաշտոնական լեզուներով, անգլերեն և ֆրանսերեն ուղարկելով Էլհաստեի մինչև 2024 թվականի 15 դեկտեմբեր։ Զեկուցումներ ու հայ դերը պետք է ներառեն զեկուցում ավերնագիր առավելագույնը 500 փառանոց, ամփոփագիր և գարչիքնագեսագրական։ Անցկացման վայր հայ դեմ իրականացված ցեղասպանության թանգարան, հիմնադրամ Երևան, Հայաստան։ Ամսաթիվ 2025 թվական 15-16 մարտ։ Հրանդինքին սպանության գործը, որը վերադարձված է վճռապետ Թաթարանեն, կշարունակվի 2025 թվական 10 հունվար, դատավարությունը վերաբացված է որոշ մեղադրյալներու նկատմամբ նորդադավորություն սկսելու որոշմամբ։ Մեղադրյալներով թիվն են 15 հասարակական պաշտոնյաններ, Աթիվը Յավուս, Քարաքայանով, ժանդարմիարին սպաներ են, դատախազությունը պահանջած է անօթադապարտիլ նախապես ծրագրած դիտավորությամբ սպանություն և սահմանադրության խախտում հանցագործություններու համար։ Հրանդինքին ընտանիքի պաստաբաններ ներկայացած են իրենց դիրքորոշումը, ընդգծելով հետաքննության թերությունները։ Թաթարանը հաջորդնից տնշանակած 2025 թվական 10 հունվար։
Այսօրվան համար այսքանը, մատցեք, բարյավ։